Հարգելի գործընկերներ, ես ուտում եմ մի րոպե ուշադրություն, դեռ մի դուս եկեք, որպեսզի մենք կարողանանք ժամանակը ավելի արդյունավետ օգտագործենք, ես առաջարկում եմ մենք աշխատասենյակներում աշխատենք, 11-ի մոտերը մենք ավելի ուշադրի լինենք, և երբ որ քվորում ունենանք, խնդրում եմ, երբ որ մեզ քարտուղարությունը կհրավիրի, բոլորը գան դահլիճ, որ մենք կարողանանք պատշաճ քվեարկենք և ընդունենք այն օրենքները, որոնք անհրաժեշտ են ապագայի մեր աշխատանքի համար։ Շնորհակալություն։